Հայաստանի Blockchain Embassy-ում տեղի է ունեցել Fastex-ի հերթական տեղեկատվական հանդիպումը։ Ներկայացվել են վերջին շրջանում Fastex-ի միջազգային հաջողությունները, վերջերս գործարկված նոր պրոդուկտները և ծառայությունները։ Fastex-ի մարքեթինգի բաժնի ղեկավար Նիկո Նիկոյանը անդրադարձել է վերջին կարևոր նորությանը՝ FastShift հավելվածում Fastex Exchange-ի ինտեգրացիային, որի տեխնիկական հնարավորությունը թույլ է տալիս կատարել դեպոզիտ դրամով անմիջապես FastShift հավելվածի միջոցով, կրիպտո ոլորտը միավորելով ամենօրյա ֆինանսների հետ։ Շատ ուրախ ենք, որ համայնքը շատ դրական է արձագանքում մեր բոլոր միջոցառումներին, մարդիկ շատանում են, գալիս են, ավելի մեծ տենդենցիա ենք նկատում կրիպտո, Web 3 հետաքրքրության մեջ։ Fastex-ը միշտ պատրաստ է կազմակերպել նմանատիպ միջոցառումներ և դրական ազդեցություն ունենալ Web 3 համայնքի։ Հանդիպման վերջում հարց ու պատասխանին հաջորդել է հետաքրքիր քուիզը, որի հաղթողները ստացել են անակնկալ մրցանակներ։ Շատ ուրախ եմ, որ Հայաստանում նմանատիպ միջոցառումներ են կառուցվում։ Կրիպտոյի վիրտուալ աշխարհը միացնում ենք իրական աշխարհին։ Փորձում եմ միշտ, երբ որ ազատ եմ, մասնակցեմ։ Հանդիպումը շատ հետաքրքիր էր, նոր գիտելիքներ ձեռք բերեցի, բավական հետաքրքիր քուիզ էր, նոր իհարկե էլի գիտելիքներ քուիզից էլ ձեռք բերեցի։ Ես հաստատ կմասնակցեմ հաջորդ նաև հանդիպումներին։ Fastex-ը շարունակելու է տեղեկատվական հանդիպումները, նպատակ ունենալով մեծացնել հետաքրքրությունը Web 3 ոլորտի նկատմամբ և ձևավորելով տեղեկացված և բանիմաց կրիպտո հասարակություն։ Տեղեկատվական հանդիպմանը բոլոր մասնակիցները ստացել են հավատարմության փազլի մի կտոր։ Առաջիկա հանդիպումներին ներկաները կստանան փազլի հաջորդ կտորները։ Ամբողջական փազլ ունեցողներին առաջիկայում սպասվում են անակնկալ նվերներ։ Հիշեցնենք, Fastex-ի հաջորդ հանդիպումները բաց չթողնելու համար կարող եք հետևել Fastex Armenia և FTNFT.am պաշտոնական էջերին։